համաշխարհային բանկի ծրագրում քարերի սիմֆոնիան եւ գառնից դեպի քարերի սիմֆոնիա տանող ճանապարհը մտնում է համաշխարհային բանկի այդ կարևորագույն ծրագրի մեջ, որի համար արդեն նախագծված է ամբողջ գոտի։ Ես 1-2 շաբաթ այնտեղ էի, տեսա, որ այնտեղ շինարարություն է սկսվում եւ համանքի ղեկավարին ասեցի, զուշացրեք, որ շինարարություն է սկսվել, թող ծանոթանա համաշխարհային բանկի ծրագրին, թեև այնտեղ գոտեվորում որպես այդպեսին չկա, բայց իմանա, որ համաշխարհային բանկի ծրագիրը հենց սկսվեց, իր օբյեկտը, այսպես ասած, լուրջ վտանգի տակ է գտնվելու, որովհետեւ սա զբոսաշրջային վայր է եւ պիտի լինի զբոսաշրջ այն վայրին համահունչ։ Այսինքն այսօր այդ հարցը արդեն ուրեմն քննարկվում է, որպեսզի ավելորդ որևէ շինարարություն այնտեղ չսկսվի, որտեղ դա պետք է լինի նախագծին համապատասխան։ Իսկ խոսել այն մասին, որ զբոսաշրջային վայրերում պետք է լինի հանգստի գոտի, կաֆե, ռեստորան, ուրեմն ես կարծում եմ, որ դա շատ կարևոր է, մենք նույնիսկ կառավարության ծրագիր ունենք 20 ոչ զբոսաշրջային վայր հանդիսացող եւ բնության պահպանող տարածքները դարձնել զբոսաշրջային վայր։ Ամբողջ աշխարհում հիմնական նպատակը ի՞նչն է մեր, որ մենք զբոսաշրջիկին, ուրեմն, երբ որ հնարավորինս չափ երկար պահենք Հայաստանում եւ կարող է շատ փոքրիկ ընչի, հնարավորինս չափ նրա ծախսած գումարի չափը ավելացնենք։ Եթե այսօր ըստ վիճակագրության միջինով զբոսաշրջիկը ծախսում է $700-ից $800, մենք ունենք հստակ ծրագիր միջով $1000 բարձրացնելու։ Դա ի՞նչ է նշանակում։ Պիտի լինեն ենթակառուցվածքներ, որտեղ մարդը անցկացնի հնարավորինս չափ երկար ժամանակ եւ ծախսի հնարավորինս չափ շատ գումար։ Եթե դուք, ես համոզված եմ, որ բոլորդ էլ եղել եք ու շրջել եք արտասահմանում, որևէ թանգարան չկա, որի ամենակարևոր մասերից մեկը չկազմի կաֆեն եւ նույնիսկ շատ թանկարժեք եւ կարող եմ ասել էլիտար ռեստորան, շատ հաճախ մարդիկ, ես ինքս ասեմ, դուրսը երկար ապրած լինելով, այդ կոմպլեքս հաճույք հետ 5 զգայարաններ, այսինքն դու գնում ես արվեստ ֆեստիվալ, հետո երաժշտություն ես լսում, որտեղ անպայման ինչ որ համերգ է լինում, կամ խոտերի վրա է լինում, կամ ջազ է լինում, կամ անվճար է լինում, ասենք շաբաթը մեկ անգամ, եւ լինում է ասենք մի քանի կաֆե, կարող է լինել կաֆե, կարող է լինել ռեստորան, նախորդ այդ ռեստորանը պիտի ռեզերվացիա անես, որտեղ պարզվում է, որ մեկ շաբաթ առաջ արդեն զբաղված, այսինքն մարդը կոմպլեքս հաճույք է ստանում, իսկ մեզ մոտ շատ հաճախ այդ նյութականի ու հոգեվորի հետ կապված շատ լուրջ խնդիր են դնում, ասենք քարերի սիմֆոնիային միայն պետք է նայես եւ գառնի տաճարի մոտ էլ սրճարաններ նախատեսվում, էլի մեծ աղմուկ բարձացավ գառնի տաճարը, գառնի տաճարի մոտ ես դրա մասին չեմ լսել, նախատեսվում է շարունակել այդ ձեր այդպեսի բան չէ, գառնի տաճարը չէ, համաշխարհային բանկի ծրագրով այդպեսի ծրագիր չկա, բայց ես կարծում եմ, որ նույնիսկ եթե տաճարի մոտ դախելամիտ եւ գեղեցիկ կառուցվի եւ այնպես լինի, որ որևէ ձեւով գոյություն ունի պահպանման գոտի, այսինքն եթե կա պատմական հուշարձան, պետք է լինի գոտի, դա տարբեր տեսանկյուններից կամ տարբեր վայրերից նայելն է, պետք է որևէ կառուց չխանգարի այդ հուշարձանը գեղեցիկ վայելելու, այսօր նույն խնդիրը կա Քեչարիսի, գեղեցու մոտ որ որոշտեղից նայում ես, չես կարողանում նայել կա Սևանի թերակղզում, դա մեր զոնավորման գոտի նման մաստեր պլան, ասեմ, գեմ պլան, ասեմ, ամբողջ Հայաստանի բացակայությունն է, որը արտասահմանում, եթե նույնիսկ քո սեփական տանը մեկ պատուհան ես ուզում բացել, քո սեփական տան պատուհանը դու պիտի գծագիր գծես, գծագրով գնաս, հետո քաղշի, բոլոր հարևանները պիտի համաձայնություն տան, հետո հերոստատիցով, ուրեմն ուղիղ եթերով տեղական ալիքից քննարկում է լինում, դու քո տանը չես կարող պատուհան բացես, որտեղ դու կարող ես հանկարծ խախտել այդ ամբողջ փողոցի, ուրեմն նշագծված դիզայնը։ Իսկ այստեղ մենք ունենք մի հոգեբանություն, հողը իմնա, ինչ կուզեմ կկառուցեմ, ում տեսարանը կուզեմ կփակեմ։ Հիմա սա մի քիչ ավելի մեծ մոտեցում է, քան թե ասենք կոնկրետ զբոսաշրջային, մենք աշխատում ենք թե համաշխարհային բանկով, ես գիտեմ, թե քաղշին նախարարությունը օրինակ հիմա գոտևորում են Սևանի թերակղզին, այսինքն կամաց-կամաց պիտի աշխատանքներ եւ նաեւ քաղաքացու, մեր քաղաքացու գիտակցությունը նաեւ բարձրանա, որ դա միայն իր տարածքը չէ, եւ նույնիսկ իր տարածքում ինքը իրավունք ունի ասել ինչ ուզեմ կառուցեմ, եւ դա պիտի հստակ, բայց դա պիտի օրենքի ուժով լինի, եւ պիտի գոտեվորված, որ այստեղ օրինակ երկու հարկից ավելի շինություն չես կարող կառուցել, միայն այս նյութերից կարող, դա հստակ շատ ամբողջ աշխարհում արդեն գոյություն ունեցող իրավիճակ։